Ինչի մասին կցանկանայի խոսել, համոզված եմ, որ բոլորը չէ, որ միանշանակ դրական կարծիքեր ունենալու, լինելու են մարդիկ, ովքեր թերհավատությամբ կամ պարզապես շքամությամբ են վերաբերելու խնդրին, որովհետև միշտ չէ, որ մեկի կարծիքը բոլորի համար ընդունելի լինում, մանավանդ այնպիսի մի թեմա, ինչպիսին այսօրվա քաղաքական գործիչներից մեկի մասին է լինելու։ Բանն այն է, հարգելի բարեկամներ, որ այն իրավունքը, որ ինձ վերահպահում եմ հենց այդ մասի խոսելու, բխում է այն բանից, որ համենայն դեպս դրական արտահայտողները շատ ու շատ զգալիորեն ավելի շատ են լինելու, ճնշող մեծամասնությունը դրական կարծիքի լինելու, քան նրանք, ովքեր այս կամ այն շահախտրությունից ելնելով, պետք է ասեն, դա ինչ ասելու բան է, մանավանդ ընտրություններից առաջ, մանավանդ որ քարոզարշավը սկսվում է մի քանի օրից։ Եվ այսպես, 3 մարտի 2-ին մեր ժամանակների անվանի անհատներից մեկի, պետական քաղաքական գործիչ, մեծ բարերար Կարեն Կարապետյանի ծննդյան տարեդարձն էր։ Ահա, հենց նրա մասին էլ ուզում եմ խոսել։ Բանն այն է, որ երևույթներին երբեմն պետք է նայել ոչ այսօրվա հայացքով, ոչ այսօրվա մեր ունեցած տպավորություններով, այլ կոնկրետ Կարեն Կարապետյանի առումով ես կուզենայի, որ մենք մի 50 տարի, 100 տարի ապագայից հետ նայենք, պատկերացնեինք Հայաստանի վիճակը այսօրվա պայմաններում և ծանր ու թեթև անեինք, թե ով է եղել, ասենք, 50-100 տարի առաջ, 2017 թվականին, 2000 թվականին, 90-ական թվականին և այլն։ Ես համոզված եմ, որ շատ-շատ քչերի թվում, ովքեր պետք է եկող սերունդների կողմից գնահատվեն, պատիվ ստանան, մնան մարդկանց հիշողության մեջ, ահա այդ քչերի թվում կլինի նաև Կարապետյանն ու նրա ընտանիքը։ Որպես քաղաքական գործիչ, եթե դատելուն ենք նրա մասին, հարգելի բարեկամներ, մենք ձեզ հետ հովկան ենք ու տեսնում ենք, որ ինչքան չափավոր կերպով է նա վերաբերվում պետական քաղաքական հարցերին և ինչքան օբյեկտիվությամբ, անկախ այն բանից, ովքեր կնեղանան, ովքեր կվիրավորվեն, ովքեր կընդունեն իր ասածը և ովքեր չեն ընդունի, անկախ այն բանից, թե կուսակիցներն ինչ կարծիքի կլինեն, նա, այսպես ասած, չի ուզում առանձնանալ մյուսներից, բայց խնդիրն այն է, որ օբյեկտիվությունը չի կարող նա զիջել, չի կարող ճշմարտությունը չասել, այնպես ինչպես բոլորովին վերջերս երևի ձեզանից շատ-շատ էրն արդեն դիտել են, երբ որ նա պատասխանում էր ժուրնալիստների հարցերին։ Իհարկե, որպես կանոն լրագրողներից մի մասը մեկ այլ կերպ սկսեցին մեկնաբանել նրա ասածները, հատկապես որոնք վերաբերում էին կուսակցությանը, իր անդամագրված կուսակցությանը, վերաբերում էին այսօրվա ազգային ժողովի աշխատանքներին և այլն, բայց հո մարդը ճիշտ էր ասում, մի պահ մտածենք, ծանր ու թեթև անենք, կտեսնենք, որ իսկապես և միթե թալանչիներ չկան մեզանում և այդ թալանչիների մի մասը ազգային ժողովում պատգամավորի մանդատի տակ թաքնվածները չեն, և միթե դրանք հենց այդտեղ չեն եղել, չեն մտել ամեն կերպ ազգտելով, որպեսզի էլ ավելի կարողանան կատարել իրենց սև գործը։ Եվ միթե մենք անսխալական ենք եղել այս տարիների ընթացքում, իշխանություններն այնքան անսխալական են եղել, որ միայն ու միայն նվիրվածաբար ծառայել են երկրի և ժողովրդի բարեկեցության համար։ Գիտեք, ի վերջո, որտեղ գործ այնտեղ թերություն, բայց երբ որ նայում ենք մեր իրական պատկերը, տեսնում ենք, որ դա այդ ասացվածքը այնքան չի համապատասխանում, որովհետև կան բաներ, որոնք կարելի է շտկել և կարելի է այսօր է շտկել, մի բան, որ ցավոք չի արվում։ Գալով դարձյալ պարոն Կարապետյանի հարցին, ապա պետք է մի կողմ դնելով արդեն որպես պետական քաղաքական գործչի նրա կերպարը, նայենք, թե որպես գործարար նա ինչպիսին է, ինչպես է եղել, որ նա և իր ընտանիքը այդպես հարստացել են։ Գիտեք, ես պատահություն եմ ունեցել ճանաչելու Սամվել Կարապետյանին դեռևս խորհրդային վերջի տարիներին, այն տարիներին, երբ որ կոոպերացիա էր սկսվել և որոշ
այսպես ասեմ, ձեռներեսներ անմիջապես ձեռնամուխ եղան կոոպերատիվ գործնեության։ Այն ժամանակվանից իսկ Սամվելը, երբ որ երիտասարդ տղա էր, արդեն իսկ փորձում էր աշխատել եւ օգնել իր մանկավարժ հորն ու մորը։ Ի դեպ, Սարգիս Կարապետյանը, նրանց հայրը, ովքեր գաղթել են 1827-ական թվականներին, բավականին համեստ ապրող, ես կասեի աղքատ ապրող ընտանիք էին, բայց երկար տարիներ, շատ երկար տարիներ Սարգիս Կարապետյանը եղել է դպրոցի տնօրենը, կինը եղել է ուսուցչուհի, եւ ահա այդ ուսուցչի, գյուղական ուսուցչի ընտանիքում դաստիարակված տղաները կարողացան ոչ միայն լավ դաստիարակություն ստանալ, լավ ուսում ստանալ, այլև կարողացան արդար քրտինքով, ես շեշտում եմ, արդար քրտինքով, որտեղ նրանց հարստության մեջ ոչ մի կաթիլ արցունք, ոչ մի կաթիլ արյուն չկա, չկա թալան, չկա խաբեբայություն, իրենց հմտության, խելացիության, գործարարության շնորհիվ կարողացան, այո, հարստանալ, եւ տա Աստված, որ բոլորն այդպես լինեն, տա Աստված, որ կարողանան մարդիկ այդքան ճարպիկ լինել, բայց մի կողմ թողնենք, դա էլ մի կողմ թողնենք ձեռներեսության հարցը, մեկ-մեկ ես մտածում եմ, ինքս ինձ հարց եմ տալիս, եթե ես այդքան մեծահարուստ լինեի, կարող էի այդքան օգնել մարդկանց, թե իմ մեջ կխոսար երևի մարդկային թուլությունը։ Գիտեք, շատ դժվար է, երբ որ քո ունեցածը բաշխում ես մյուսին, դա ինչ որ 2-3 կոպեկ չի, 100 դրամ չէ, որ ողորմություն խնդրող իր մենք երբեմն ձեռք ենք մեկնում։ Կարեն Կարապետյանի առումով, եթե մենք խոսարում ունենք, միլիոնավոր դոլարներ են, 92 թվականից այսօր Տաշիր հիմնադրամը ամենուրեք, գրեթե ամենուրեք չկա մի բնագավառ, որ սատարած չլինի։ Գալով այդ խնդրին, հարգելի բարեկամներ, երբ որ ուշադիր նայեմ ենք, թե որ ուղություններով են Կարապետյանների ընտանիքը սատարումներ կատարել, օգնություններ կատարել, ամիջապես աչքի ընկնում շատ խելամիտ ձևով իրենց ունեցածից բաժին հանելու խելամտության այդ քայլը։ Դա տեսեք ինքներդ, բանակին։ Ամեն ինչ ոչի հրապարակում, թե ինչքան են նրանք անում, հանուն մեր բանակի, ինչքան են օգնում։ Վերցնենք ջավախքի հայերին, մեր հայրենակիցներին, ովքեր ապրում են մեր հարևան երկրում, վերջապես անապահով ընտանիքներ, հազարավոր ընտանիքներ, ոչ թե 1, 2, 10, 20, հազարավոր ընտանիքների, ուսանողների վարձավճարները, լավ սովորող երեխաների, կարիքավոր ընտանիքների երեխաներին, որբանոցներին, դա դեռ ասենք հասցեագրված կոնկրետ ընտանիքների կամ մարդկանց։ Իսկ եթե մենք տեսնում ենք, թե ինչքան գործ են կատարում նրանք հատկապես հյուսիսային շրջանում Հայաստանի, հիվանդանոցների կառուցում, համաբուժարանների կառուցումը, վերջապես բարեկարգումը, վերջապես ստեղծում են բաներ, որոնք միայն մեզ այսօր հարկավոր լինելով չեն ծառայելու միայն մեզ, դուք պատկերացրեք, որ այդ հիվանդանոցում քանի մարդու կյանք է փրկվելու, և հետո միայն հոշենքը չի, այդքան սարքավորումներ, այդքան ուրեմն կահավորանք եւ այլն։ Ուզում եմ ասել, որ շատ տիտանական մեծ գործ է արվում, և արվում է անշահախ ընտրորեն, ոչ թե հականե համանե, թե գիտեք, վաղ ընտրություններ են, բերեք մի գործ անեմ կամ ռեկլամանեմ, գովազդեմ ինձ, ասեմ, տեսեք, ես արժանի եմ ձեր վստահությանը։ Եվ ամենակարևորը, 92 թվականից ի վեր, ինչպես ասացի, դա կրում է շատ հիմնավորված անընդհատական բնույթ, և երբեք դա չի կապվում ինչ-որ ընտրությունների հետ, դրա համար էլ գովազդը դեռ չսկսված, ես ինձ, այո, իրավունք եմ վերապահելու, պահում ասելու, որտև դա դառնում է բնավորություն, դա դառնում է կենսակերպ, դա դառնում է գործնեության չափանիշը։ Հարգելի բարեկամներ, կա մի շատ պարզունակ բան, եթե դու ուզում ես բերք ստանալ, պետք է վարես, սերմացուց առոշնի ցանես, կարողանաս խնամել արտերդ, հետո բերք ստանալ։ Այսօր այն ինչ անում է Տաշիր հիմնադրամը, փաստորեն դա մաշկալի հողագործի աշխատանք է, երբ որ բուրբուր սերմացում կցելով բերքը վայելելու են մեր երեխաները, և միթե մեզ պատիվ չի բերում, որ մեր լավագույն ուսանողներն այսօր հովանավորվելով Տաշիր հիմնադրամի կողմից, Կարեն Կարապետյանի կողմից, վաղվա մեր գիտնականներն են լինելու, արվեստի մշակույթի գործիչներն են լինելու, ի վերջո։ Ահա
մենք ունենք այն, ինչ ունենք, եւ ես մեկ-մեկ ինքս իմ մտքում փառք եմ տալու տալիս Աստծուն, որ ինչ լավ է, որ նման մարդ ունենք մեր կողքին, եւ ինչ լավ է, որ մեր ոխերիմ հարևանները չունեն այդպիսի մեկը, որով կարողանային պարծենալ։ Դուք պատկերացնու՞մ եք, հանկարծ այդպիսի մեկն ունենային նրանք։ Մենք ինչպիսի վերաբերմունք կունենայինք, ինչպիսի նախանձ կունենայինք, չեմ ուրեմն երկյուղում այդ բառը բարձրաձայն ասելու, թե տեսեք, այ նրանք ունեն, իսկ մենք չունենք։ Միջդեռ ունենք եւ գնահատել է պետք։ Մեր բազմադարյան պատմության մեջ նման գործիչներ քիչ չեն եղել։ Ցավոք նրանցից շատ-շատերը չեն գնահատվել այս ժամանակակիցների կողմից։ Վերցնենք թեկուզ Արշակ II թագավորը, որ ուզում էր հզորացնել երկիրը, բայց դավադիր նախարարները կործանեցին Արշակավանը։ Վերցնենք նրա որդուն Պապ թագավորին, որը շատ կենտրոնամետ քաղաքականություն էր վարում, փորձում էր հզորացնել երկիրը, բայց դավադրության զոհ դարձավ։ Վերցնենք Ներսես մեծ կաթողիկոսին, բարերար, հիշենք Գագիկ թագավորին Անիի, ով երիտասարդ հասակում արդեն ցանկանում էր ինչ որ մի լավ բան անել, բայց դարձյալ հյուրայինների դավի զոհը դարձավ, եւ այդպես շարունակ։ Այնուամենայնիվ նրանց բարի գործը մնում է։ Ես ասացի ցավոք բառը եւ ուզում եմ դարձյալ կրկնել, չի ստացում, հոզորով չի լինում այնպես չանենք, որ չասենք գնա մերի արիսիրը, բայց ով է դա արնում, մենք այդպիսի մարդկանց ժամանակակիցներս, եւ ես կուզենայի, որ մենք այսօրվա մեր սերունդը կարողանա գնահատել եւ վերացնի իր մեջից այդ ցավը, գնա մերի արի սիրեմի, որ կարողանանք մարդկանց իրապես գնահատել եւ ընդունել։ Եվ ես անկեղծորեն ասում եմ, որպես մարդ եւ մտավորական, ես հպարտանում եմ իմ ազգով նաեւ այն բանի համար, որ այդպիսի արգանդ ունի, այդպիսի մարդիկ է կարողանում ծնել եւ նվիրաբերել իր ժողովրդին։ Խելացի ոչ ոք իր բերքատու ծառը չի կտրում, հարգելի բարեկամներ, իր սերմացուին որում չի խառնում, չի գերադասում, ասենք, խիբարը փոքրիկ այդ քարակտորները, հոյակերտ քանդակված խոյակից։ Ամեն ինչ իր տեղում պետք է հարգել, ամեն ինչ իր տեղով պետք է հիանալ։ Իդեմս Կարեն Կարապետյանի, մենք իսկապես ունենք հետաքրքիր մի գործչի, նա իդեմս նրա ընտանիքի, նրա որդու Վահեի, ով հիմա Տաշիր հիմնադրամի նախագահն է, Վանաձորում շուտով շահագործման կհանձնվի հիվանդանոցը։ Տաշիրը դարձավ բարեկարգ, այնպիսի մի նախանձելի քաղաք, որ նմանը չունի Ստեփանավանում, Իջևանում, Ստեփանակերտում, Չավախքի հայերի համար։ Այդ մարդը պետություն է պետության մեջ, լավ իմաստով, այսինքն այնպիսի գործառույթներ, որ այսօր մեր պետությունը դժվարանում է կամ չի կարողանում անել, գտնում է իր տեղն ու դերը, որտեղ կարող է ծառայել իր հայրենիքին։ Եվ ես կուզենայի ասել մի միտքել, չգիտեմ ինչպես դա կընդունվի, այնպիսի մարդիկ, ինչպիսին Կարեն Կարապետյանը, նրա այդպիսի մարդկանց կերպարը վեր է ամեն տեսակի կուսակցական շահախտրություններից, ասեկոսերներից, վեր է ամեն մի կենցաղային քարշություններից։ Նրանք ի վերջո չպետք է նրան շարքային ընտրվող կամ ազգային ժողովի պատգամավոր համարել, եւ նա որ կուսակցությունում էլ որ լիներ, մենք այո, խելացիորեն ձայն կտայինք նրան, որտեւ այսեղ կուսակցականությունը չի որոշում, այլ այն արմատը, այն գենը, որով ապրում է, գործում է այդ մարդը, որով ապրել եւ գործել են մեր ազգի մեծերը։ Շնորհավոր տարեդարձդ, շատ շատ հարգելի, սիրելի մեր հայրենակից, եւ շնորհակալություն քեզ։ Իսկ թվում է լոռեցիների մեծ մասը համաձայն կլինեն ինձ հետ, եւ միթե այդպես չէ, դա տեսեք ինքներդ։